Ցանկանում ենք Վիտամին ակումբի համերգները վերսկսել։ Դուք կողմ եք, չէ՞։ Ոնց է։ Հումոր, ծիծաղ ու բարձր տրամադրություն։ Արմենիա հեռուստաընկերության եթերում է «Վիտամին երեկոն», 4 մասից բաղկացած հատուկ հեռուստանախագիծը։ Պրոդյուսեր Ռոբերտ Մարտիրոսյանի խոսքով՝ գաղափարը ծնվել է այն ժամանակ, երբ տղաներով եւս հավաքվեցին ու ցանկացան վերհիշել անցած ճանապարհը։ Հունվարի վերջ, ուրեմն նախատեսել ենք Հայաստանում Վիտամին ակումբի հունվար եւ փետրվար ամիսներին Վիտամին ակումբի համերգներ։ Որոշեցինք վիտամինային, վիտամինյան մի հատ երեկո կազմակերպենք, թե վերհիշենք մեր հին անցած ճանապարհը, թե մեր հին նկարները, մեր զվարճալի եւ ուրախ պատմությունները եւ ինչու՞ չէ նաեւ միասին նստենք եւ զվարճանանք, որովհետեւ իրոք մենք բոլորս այնքան զբաղված ենք, որ ժամանակ չի լինում առօրյա կյանքում իրար տեսնել եւ տեղ գնալ եւ ուրախանալ։ Ո՞վ ես դու։ Ոնց ով եմ ես, ով ես դու հələ։ Ոնց։ Թիմի անդամներից շատերը Հայաստանում չեն, այդ պատճառով նախագիծն իրականացվում է փոքր կազմով։ Ռոբերտ Մարտիրոսյանի, Գարիկ Պապոյանի, Արամե Պետրիի, Չարենցի եւ Արմուշի մասնակցությամբ։ Հաղորդման ընթացքում հեռուստադիտողը կտեսնի ոչ միայն Վիտամին ակումբի անցած ճանապարհը, այլև նկարահանումներից դուրս մնացած զվարճալի պատմություններն ու սիրված կերպարները։ Նախագիծը անակնկալ էր նույնիսկ հենց տղաների համար։ Չգիտեմ ինչ ա սպասում, որովհետև այս ամեն ինչի կազմակերպիչը Ռոբն ա Մարտիրոսյան, բայց գիտենք, որ ընկերներով հավաքվել ենք ու գիտեմ, որ մեր տենց կուրիոզ պատմություններից կլինեն։ Միշտ առիթ ենք փնտրում հավաքվելու եւ նաեւ մենք ունենք հանդիսատես, ովքեր սպասում էին, որ որևէ առիթով մենք հավաքվենք, ու այսօր իրանք մեզ հետ են լինելու։ Մենք, չնայած որ չգիտենք Ռոբը ինչ ա որոշել անել, մի բան հստակ գիտենք, դա մեր հետագա անելիքների հետ ա կապված, չեմ ասի, չեմ ասի։ Արամեն Պետրիի խոսքով՝ պահն իսկապես հասունացել էր այս հանդիպման համար եւ առաջիկայում սպասվում են նորություններ ու անակնկալներ։ Արդյունքում հաղորդման իմանալու եք մի ինֆորմացիա, որը կարծում եմ դուր կգա Վիտամինի հանդիսատեսին։ 10 տարի անց այս հանդիպումը հաճելի է ոչ միայն հանդիսատեսի, այլև հենց իրենց՝ Վիտամին ակումբի անդամների համար։ Շատ բան կա, հանդիսատեսը հո չի տեսնում, մեր ընդհանուր հավաքույթները, փորձերը, այդ պրոցեսը ընդհանուր, որ սենց ընկել ենք այն հին թվերը, մի խոսքով շատ, շատ լավ անցնում ամեն ինչ, դե համերգները նոր սցենարով բնականաբար շատ ուժեղ են լինել։ 4 մասից բաղկացած հատուկ նախագիծը եւ առաջիկա համերգները խոստանում են լինել հումորով, հուշերով ու լի անակնկալներով։ Քնարիկ Պետրոսյան, Զորաբ Քարամյան, Ժամը լրատվական։ Այսօր Արմենիա TV եթերում։